زنگ ها رو لید شوشانی که آسه در بر شوشکوین آسه در بر هینگاور میلی گرامان از پاراسیت آمار خامی جرموتون از پانسنی یه روی بیوسا آن باش که آقا کتار از باسا چهار سوره این که چهار دوره پولانم این که پاراسیت آمار خامون ما جرموتون چی ایچه یه رو کن گنوم این بیدنستون արդեն ուտից բարձ է էր, ինք իրան բարձ էր, էլի զանգեր է հանգը նշկոն, հա բան չկա, բան չկա մի խոսքով բան։ Ստացում եք, հիվանդը ասան ծնողը ինչպես կարող է չհավատա, չէ բժիշ դու սխալ ես մեր երեխան Կան մի շարք հարցեր, որոնք հիմնավորված պատասխանը։ Այսինքն, եթե կային գործողություններ, որոնք պետք է անել բժիշկ, իսկ սկզբան է ուղղության առաջի օրի կանոնը երկրորդ հաստքից, եթե կա գործողություններ, որը իր մասնագիտական պարտականությունը կամներ չի արել վերացնել, ուրեմն իհարկե որը հանգեցրել է իհարկե պատասխան պետք է տա այդ բժիշկ, եթե կային այն մասնագետները, որոնք իրենց մասնագիտական պարտականությունները հաճախ չեն հետազոտել կամ չգիտեմ ճակերտներով ասած չեն հասկացել այլ մասնագետներ վերաբերելու որևէ գործողություն չեն արել ամբողջական, այսպես հնարավոր բոլոր սարքավորումներով եւ միջոցներով հետաձգվում չեն արել, որը դարձյալ հանգեցրել է։